Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Այս երեկոյան ժամին ես գտնվում եմ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, ժամը 4-ի սահմաններում Վարդան Ղուկասյանին կենտրոն քրեակատարողական հիմնարկից տեղափոխել են այս հիվանդանոց, որոշ հետազոտություններ արեցին, հիվանդանոց են տեղափոխել շտապ օգնության մեքենայով, որոշ հետազոտություններ արեց, այստեղ է նա գտնվում, նայեք, այս անհետաձգելի բուժօգնություն ընդունարան։ Հիմա որոշում է կայացվել հոսպիտալացնելու և այդ ընթացքում պետք է նրա նկատմամբ բժշկական միջամտություն անեն, կորոնարոգրաֆիա։ Հիմա այս փուլում ենք, բայց այստեղ են նաև պարոն Ղուկասյանի բժիշկները, ովքեր մշտապես նրան հսկել են, այսինքն նրա բուժբժիշկները, սրտաբանը և էնդոկրինոլոգը, որովհետև նա նաև ունի շաքարային դիաբետ։ Հիմա մենք սպասում ենք, տեսնենք մեր բժիշկներին, այսինքն իր բժիշկներին թույլ տրվելու է հետազոտել պացիենտին, թե